Վրաստանի արտարադատության նախարարության տվյալներով հողերի համակարգված գրանցման բարեփոխումը կշարունակվի մինչև 2025 թվականի ավարտը։ 2022 թվականից արտարադատության նախարարությունը 59 մունիցիպալիտետներում իրականացնում է հողերի համակարգային գրանցման բարեփոխում։ Այս քաղաքականության շրջանակներում պետությունը անվճար գրանցում է ինչպես սեփականություն հանդիսացող, այնպես էլ օգտագործված նաև կամայականորեն զբաղեցրած հողամասերը։ Նախարարությունը գրանցման ժամկետը երկարաձգումը պատճառաբանում է այսպես՝ հաշվի առնելով հաջողված արդյունքները և նպատակ ունենալ չգրանցված հողատարածքներ չթողնել մունիցիպալիտետներում, համակարգային հաշվառման բարեփոխումը կշարունակվի մինչև 2025 թվականի ավարտը։ Ըստ արտարադատության նախարարության, բարեփոխման ավարտից հետո կստեղծվի միասնական ամբողջական կադաստրային բազա և վերջնականապես կբացահայտվի մասնավոր պետական կամ քաղաքային սեփականությունը։